Հակակոռուպցիոն կոմիտեն ընտրակաշառք տալու հերթական դեպքն է բացահայտել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներով փաստական տվյալներ են ստացվել, որ «Մեր ձևով» ազգային արժեքների պահպանության հասարակական կազմակերպության գրասենյակի ղեկավարը Ազգային ժողովի ընտրություններում «Ուժեղ Հայաստան» դաշինքի օգտին քվեարկելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների տվել է ընտրակաշառք։ Նույն անձը Ազգային ժողովի ընտրությունների նշանակման որոշումն ուժի մեջ մտնելու օրվանից մինչև ընտրությունների արդյունքների ամփոփումը բարեգործության անվան տակ Երևան քաղաքի բնակչին, որը ընտրող է, վիրահատության համար անհատույց տվել է գումար։ Ոնց չէ, սովորական ախպեր, ասի տենամ այսօր ինձ տենալ ես, թե չէ։ Կյանք չէ, այսօր ես ոնց կտենամ, ախպեր, ղրկելու են նոր, կյանք մեզի մինչև ամսի 3-ը 4-ն են ղրկում, էլի։ Փոխանցում են քարտի, բանկից ստանում եմ, ղրկեն կտամ հատ 100-ը։ Ախպեր, բա ասում էր ամսի 28-ին եմ փոխանցում, ինչ եմ։ Արա, դու ախպերս սվի դերոջ ան հորս արև ընկե դունձի թազա բաներ ես ասում, որ ես առաջան ես ոնց կասեմ 28-ին են փոխանցում, եթե հորս արև մինչև ամսի 3-4 են ախպեր։ Նա մինչև ամսի 5-ը ախպեր հորս արև հանգիստ էլի կտամ, կարող է շուտ է տամ հորս արև։ Ձևը շատ է տալու, եթե շատ կտամ ռադի։ Բայց 100-ը ախպերս հաստատ կտամ։ Բայց 100 ընկեր մինչև հորս արև 3-ը 4-ն են փոխանցում, ընկեր հորս արև, այն անդու հետ եմ, անդուին էլ է փոխանցում։ Հորս արև ընկեր, այն օրը մենք ենք պատժշկա արան այդ 200,000 գրեֆ ենք արել, որ բան լինի, այդ օպերացիան էլի, ես էս մեր տասովկով արի ախպեր, Երևանից գրեֆ արինք։ Հետագա հեռախոսազրույցներից պարզ է դառնում, որ խոստացված գումարը տվել են։ Կարեն անունով անձը զանգահարում է տարբեր մարդկանց ու տեղեկացնում, որ գումարը պատրաստ է։ Ալո։ Մայրամ, դե եղավ այդ բանը փողը։ Որը։ 200-ը, մեկ է 80-ը, մամային էլ։ Ալո։ Անդ, բա ուր ես։ Եկա զով սուզի հետ, սաղ Բանը փող տայ քեզ, ախպեր։ Հեսա գամետյան ուզում ես սաղ Հա, կար։ Բա ինչ կա, բալուս։ Բանս կար ջան, արենքա խառնեմ ախպեր, բանկի տասով կեկո, ասա։ Գիտեմ, են էդուլիկ, մեդուլիկ սաղին հավքել ես, մենք սաղը Սարման Թաթոյան ենք անում։ Ո՞ւմ է բան հավք։ Հորս էլ ամոթ հավքողի, եթե դες մեկը կարի թքերեսի։ Քեզ խապար եմ էդուլիկից։ Դե լավ, վсё, գաս ընկերս կտենանք, մեռնում քեզ։ Йո, կյանք, դե դու գնարի, ես էլ էցվում նա դատի գամ ընկերս ու տենանք։ Ինչ դատա կար։ Իրա դատն է, էլ այսօր ընկերս։ Լավ, երեկ չուղարկիր անուն ազգանուն։ Չէ, անունը հիմար ոչ մի բան, անունը ոչ ոք չի տենում։ Հա, էդ եմ ուզում հարցնեմ, էլի որ Չէ, էդի մենք ենք տենում, որ ուղարկենք աշխատավարձ տան։ Հա, այնտեղ չխանգարի էլի, կար ջան, ես պետք է էլի նորից աշխատեմ, հիմա ֆիզի մեջ եմ։ Հա։ Դրա համար եմ էլի ասում, թե երևում է։ Չէ, էդի вообще չի երևում անունը։ Դե անունը մենք ենք տենում մի քանի հոգով։ Հա, մենակ դուք եք տենում։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։ Վարդուհի Արզումանյան, Լուրեր։